Ստեփանակերտի օդանավակայանում Ամերիկա հայ գործարարների խմբին փոխվարչապետ Արտուր Աղաբեկյանն է դիմավորում։ Այս այցելության հիմքում ի դեպ հենց Արտուր Աղաբեկյանի և գործարար Վիգեն Հովսեփյանի մոտ 1 տարի առաջ ձեռք բերված պայմանավորվածությունն է։ Ավելի ուշ արտասահմանյան այցելության ընթացքում գործարարներից ոմանց հետ հանդիպում է ունեցել նաև Արցախի նախագահը։ Կառավարությունում փոխվարչապետի հետ գործարարների հանդիպումը այս հիշողություններով սկսվեց, բայց արագ տեղափոխվեց ներկա ժամանակ և գործնական հարթություն։ Արտուր Աղաբեկյանը ներկայացրեց Արցախի տնտեսության հիմնական ուղղությունները՝ հանքարդյունաբերություն, էներգետիկա, գյուղատնտեսություն, թեթև և սննդի արդյունաբերություն, զբոսաշրջություն։ Այդ բոլոր ուղղություններում արդեն ձեռքբերումներ կան, սակայն ավելի շատ են չօգտագործվող հնարավորությունները։ Վաղ գարունը արդեն մենք ունենք հատապտուղներ մինչև ուշ աշուն, որը հնարավորություն է տալիս մեզ գյուղացիներին սեպ տնտեսություն ունեցող մարդկանց ներգրավենք հատապտուղների հավաքման գործին, հետագայում այն վերամշակելու և շուկաներին ներկայացնելու առումով։ Եվ դա միակ ուղղությունը չէ, որտեղ փոխվարչապետը Սփյուռքահայ գործարարների ակտիվ մասնակցությունն է ակնկալում, ոչ միայն տեղում արտադրություն կազմակերպելու, այլև Արցախում արտադրվածը շուկայում ներկայացնելու հարցում։ Արցախի տնտեսական հնարավորությունների մասին հյուրերը գիտեին, խումբն էլ ձևավորվել է հենց այդ տրամաբանությամբ։ Խմբի կազմում գործարարներ են բանկային գործի, ոսկերչության, էներգետիկ թեթև արդյունաբերության և այլ ոլորտներից։ Նման ձևաչափով այցի անհրաժեշտությունը ժամանած խմբի ղեկավարն է ընդգծում։ Որ ունենանք, եթե գուզեք, թեսպաններ, մեղական թեսպաններ, որոնք փորձված գործարար մարդիկ են, բայց նաև ունին ասկային հասարակական կյանքի մեջ որոշ կենսագրություն, հիմա աս երկուքի միացումով կարծեմ հզոր թեսպանության ֆորմուլայի փորձ կուկա։ Այդ ընթացքում փորձի արվելու հնարավորինս մանրամասն տեղեկանալ Արցախի տնտեսության նրբություններին և հեռանկարային ուղություններին։ Աշխատանքների գործնական փուլը սկսելու են Միացյալ Նահանգներ վերադառնալուն պես։ Եվ որ վերադառնան, բացի անգյուն իրենք իրենց անձնապես յուրաքանչյուրը իր բնակավայրի մեջ կամ զուգահեռ բնակավայրերում մեջ ներդրումների մասին մտածեն, առավել ևս իրենք նաև իրենց շրջապատի մեջ, որպես հաջողակ, որպես հաջողած գործարարներ, կարողանան քարոշությունը անել Արցախի ընցերնած կարելիություններով։ Մեր Հովսեփյան Բենյամին Ղարախանյան, օր